արդյոք կլինի մի օր կամ մի կիրակի, որ ես առանջվեմ հայ առաքելական կոչվող եկեղեցու հետ և չհասնեմ սրտի նոպայի, ահա նայում եմ այս տրանսլացիաները, կենթանի հաղորդումները, ահա մի պատարագի մեջ նորից ձեռքի վրա այն հաղորդություն տալիս, ահա մեկ ուրիշ տեղ, ինչպես Վենայս է Սուրբ Պետրոս եկեղեցում, Տեր շնորհքը տանում է պատարագը և ապա հաղորդություն չի տալիս ժողովրդին, որը ըստ կանոնի պատարագը չկայացավ, որտեղ պատարագը կայանալու համար կա նախապայմաններ, որպեսզի կանոնական մասը ասվի այնպես, ինչպես վերջին ընթրիքին, որպեսզի քահանան հաղորդվի և որպեսզի ժողովուրդը հաղորդվի, պատարագը մատուցվում է դրա համար։ Լսեք դուք տգետներ, այդ որ ոչխար եք մատաղանում, չեք տանում, յոթ տեղ բաժանում։ Լսեք, ես կարող ա, ես ինձ սպանեք դուք, թե ես իմ հայությունից հրաժարվեմ։ Հիմա ասում եմ ես ես պաշտոնապես, տերտերներ, տգետ, սատանայապաշտներ, որ ավելի շատ կնդրեք մասոնական օծյակի պնակալեզներ լինել, բոլորդ պիտի մի մարդու պես դարձի գաք, կրոնափոխ լինեք դեպի լատին կաթոլիկ եկեղեցի։ Եթե ոչ բոլորդ գնում եք դժողք, դուք անգլիկաններ եք, դուք ոչ մի օրենքի տակ չեք, դուք առաքելական չեք, դուք ինքնուրույն, ինքնագլուխ, պիղծ մարդիկ եք։ Եվ գիտեք ինչ, ես հասնում եմ ինֆարկտի, ավելի լավ անցեք մուսուլմանության, ավելի լավ է անցեք բողոքականության, բայց մեր առաքելական եկեղեցու անունով դուք չեք կարող պաղծել ժողովրդին, ժողովրդը մտածում է, որ դուք առաքելական, առաքյալներից եկող, լուսավորչից եկող, շնորհալուց եկող եկեղեցի եք, բայց դուք չեք, ամեն մեկդ կարող եք անել, ինչ որ ձեր մտքով անցնում է, և ահա, ես ով եմ, Աստծո անեծքն է ձեզ վրա, պիտի վառվեք դժողքում, չեք հավատում ինձ, կարդացեք մեր սրբերի գործերը, կարդացեք Օգուստինոս, կարդացեք Հովանեսը, Ոսկեբերան, ձեր, նրանց անեծքն է ձեր վրա։